Ան Շաթիրյան, որոշում կա, ով է այսօրվա հիմնական, այսպես թեկնածուն ֆավորիտը, ով է դառնալու Սահմանադրական դատարանի նախագահ։ Հարցը կքննարկվի Սահմանադրական դատարանի աշխատակարգային նիստում, բնականաբար որոշում չկա եւ չի կարող լինել, որովհետեւ դատարանի թե նախագահի թե փոխնախագահի ընտրության հարցը լուծվում է փակ գաղտնի քվեարկության արդյունքներով։ Խունտկարյանի անունն է շշափվում։ Տարբեր անուններ են շրջանառվում, ես չեմ ուզում հարցը դիտարկել անձնային հարթությունում, ինձ համար առնվազն տեսականորեն դատարանի 9 դատավորներից 9-ն էլ կարող են հավակնել թե նախագահի թե փոխնախագահի պաշտոնին։ Թույլ տվեք այս պահին չպատասխանել, ես պատահաբար չասեցի անձնային հարթությունում չդիտարկենք, աշխատակարգային նիստը կմեկնարկի, կլինեն միգուցե առաջադրումներ, դատավորների կողմից միգուցե ինքնաառաջադրումներ, ըստ այդմ արդեն քննարկման արդյունքներով պարզ կլինի։ Օրինակ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում դուք երբ նախագահ չընտրվեցիք, չուզեցիք աշխատել այդ հանձնաժողովում, Սահմանադրական դատարանի սկզբունքով եք եկել։ Բնականաբար ոչ, ես քանիցս եմ ասել, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահի ընտրության գործընթացը առնվազն իմ մասով առանձին շրջանակների կողմից շահարկվեց եւ ցավալիորեն այսօր էլ շարունակվում են այդ շահարկումները։ Ինչևէ, չեմ ուզում այս պահին ոչ արդարանալ, ոչ հիմնավորումներ եւ մեկնաբանություններ ներկայացնել։ Նախորդ գործընթացը, գիտեք, որ մինչև այդ պաշտոնը առաջադրվել է, ես առնվազն 4 տարի եւ ավել պաշտոնավարել եի իրավանախորդ մարմնում, տվյալ պարագայում իրավիճակը սկզբունքորեն այլ է։ Իրավապաշտպանները շարունակում են ընդվզել եւ հայտարարել, որ սա լավագույն ընտրությունը չէր թեկնածուների, որոնք ընտրվեցին ազգային ժողովի կողմից, մասնավորապես Խունտկարյանի մասին է խոսքը, եւ համարում են, որ Սահմանադրական դատանի ճգնաժամը չի լուծվել։ Դուք ինչ կասեք այս մասին։ Ձեր 3 դատավորների թափուր տեղերը համարելուց հետո Սահմանադրական դատանի ճգնաժամը հանգուցալուծվել է։ Ես չէ, որ պետք է միանշանակ գնահատականներ տամ այդ հարցին, բոլոր դեպքերում թափուր պաշտոնները համալրված են եւ այս պահին դատարանը գործում է ամբողջական կազմում։ Բայց այսօրվա նիստից հնարավոր կլինի թեկնածուն։ Եկեք ենթադրությունների գիրկը չընկնենք, որպեսզի հետագայում կանխագուշակումների մասով անհարմար վիճակի մեջ չհայտնվենք։ Բայց ընտրելու դեպքում, այսինքն դուք կարծում եք, որ սրանով արդեն հանգուցալուծվում է խնդիրը ճգնաժամը, որի մասին ամիսներ շարունակ խոսվում էր։ Նախ եկեք բովանդակային եզրութաբանական առումով հասկանանք, ինչ է ճգնաժամը։ Ճգնաժամի հետ կապված ես պայմանական եմ օգտագործում այս եզրույթը, ընկալումներն ու մեկնաբանությունները միանգամայն տարբեր են։ Հիմա ինչ դիրքորոշում եմ ես ներկայացնեմ, եթե անգամ անձնական սեփական մտածումներս ներկայացնեմ, հասկանալի է, որ դրանք չեն կարող հավակնել բացարձակ ճշմարտություն։ Պարոն Շաթիրյան, դուք ասացիք 9 թեկնածուն էլ ձեզ համար կարող են լինել Սահմանադրական դատարանը։ Տեսականորեն այո։ Այդ 9 թեկնածուն 9 դատավորներից մեկն է Հրայր Թովմասյանն է, որի հետ կապված իշխանությունը բազմաթիվ օրինակներով իր դիրքորոշումը հայտնել է։ Այսինքն դուք նաև Հրայր Թովմասյանն եք համարում արժանի Սահմանադրական դատարանի նախագահ։ Ես պատահաբար չասեցի, բոլորն են իմ գործընկերներն են։ Եվ տեղին չեմ համարում ոչ պարոն Խունտկարյանին, ոչ պարոն Թովմասյանին այս առումով, այսպես ասած, չակերտավոր թիրախավորելը։ Բոլորն էլ Սահմանադրական դատարանի դատավորներն են եւ կարծում եմ յուրաքանչյուրը, պատահաբար չասեցի, առնվազն տեսականորեն կարող է հավակնել այդ պաշտոնին, ինչու բացառենք սա։ Դուք արդեն դատավորների հետ մի շաբաթ է երի կամ ավելի արդեն աշխատել եք։ 5 օր է։ 5 օր է։ Շատ լավ։ Դատավորների շրջանում կամ դժգոհություն որևէ թեկնածուի հետ կապված, օրինակ Խունտկարյանին։ Անկեղծ ասած, այդ հարցը քննարկման առարկա չեմ դարձրել։ Ես ի սկզբանե դատարանի շենք եմ մուտք գործել կառուցողական դրական տրամադրվածությամբ։ Իմ խնդիրն այն է, որպեսի դատարանը հնարավորինս արագ անցնի իր բնականոն աշխատանքին, որովհետև կուտակված են բազմաթիվ գործեր, դիմումներ, որոնց պետք է ընդհանուր կամ լուծում տրվի։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։